Ողջույն, ես Հայկ Մարկոսյանն եմ, Ելակետ տեղեկատվական գործակալության Լոս Անջելեսի գրասենյակում այսօր հյուրընկալել եմ իմ ընկեր բարեկամ Էրիկ Գևորգյանին։ Ողջույն Էրիկ։ Ողջույն Հայկ ջան։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, դու ինչպե՞ս ես։ Բարեկալու, շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Այսօր քեզ հրավիրել եմ զրուցելու քո մարզչական եւ որպես մարզիկ կարիերայի մասին։ Խոսելու ենք քո ձեռքբերումների, ընթացիկան հաջողությունների եւ նորից վերագտած մեծ հաջողությունների մասին։ Սիրով, ես պատրաստ եմ։ Ներկայացրու մեզ ինքդ քեզ, երբ սկսվեց կարիերատ եւ ինչ ճանապարհ անցար որպես մարզիկ։ Մի քիչ հումորային կստացվի պատասխանես ավելի։ Թող հումորային, այդ լինի այնպես ինչպես որ կա։ Կարելի ասել իմ կարատես դինելը մինչև իմ ծնվելը արդեն պլանավորված էր եղել, իչի համար եմ այդպես ասում, որովհետև հայրս Վարդան Գևորգյանը եղել է Հայաստանում ամբողջ կարատե ասվածի հիմնադիրներից մեկը դեռ 1980-ականներից։ Ես ծնվել եմ 1996 թվականին իր ֆեդերացիայի ամենածաղկուն ժամանակահատվածում։ Կարելի ասել դու ստանձնել եմ այն դերը, որ որպես ժառանգորդ պետք է այդ ամեն ինչը հետագայում հասներ ինձ ու ես շարունակեի արդեն իմ ոճով 4 տարեկանից սկսել եմ մարզվել դեռ Հայաստանում մեր Հայաստանի Ձիոսինմոն Սյորինյու կարատեի ազգային ֆեդերացիայում, որի հիմնադիրը հայրս է Վարդան Գևորգյանը։ Ձիոսինմոնը դա կարատեի ոճ երից մեկն է, այսպես ասած, կարատեն ունի բազմաթիվ ոճեր, շոտոկան, գոջուրյու, շիտորյու, ձիոսինմոն, դրանից մեկն է ձիոսինմոնը։ Սկսել եմ մարզվել 4 տարեկան հասակից եւ գնալով արդեն դուրս գալով այն մանկական մարզումային տարիքից արդեն տարիքետ ավելի լրջացնելով, ավելի պրոֆեսիոնալանալով, հետագայում ընդգրկվելով արդեն Հայաստանի ազգային հավաքական թիմի կազմ, մասնակցել եմ հավաքականի կազմից Եվրոպայի առաջնությանը, աշխարհի առաջնությանը, թե պատանիների երիտասարդների եւ թե նաեւ մեծահասակների հավաքականի կազմում եմ եղել։ Եվ այդպես մինչեւ ժամանակի ընթացքում արդեն ճանապարհները բերեցին, ասրեցին Միացյալ Նահանգներ։ Որն է եղել քո որպես մարզիկ քո ամենամեծ ձեռքբերումը եւ որը իրականում կարող է եւ սպորտային աշխարհում մեծ տիտղոս չէր, մեծ ձեռքբերում չէր, բայց դու ինքդ համարում ես ձեռքբերում։ Եթե այդ հարցին պատասխանեմ փիլիսոփայորեն, ապա պատասխանս կլինի այսպես, որպես մարզիկ զբաղվելով կարատեն, ես ուրախ եմ, որ ծնվել եմ կարատեիստի ընտանիքում, այսպես ասած, որովհետև այդ 6 տառանոց հզոր բառը իմ կյանքում շատ մեծ դեր է խաղացել։ Ես այսօր ամեն ինչով պարտական եմ, այսպես ասած, կարատե ասվածին։ Դա փիլիսոփայորեն, իսկ եթե պատասխանեմ որպես ուղիղ պատասխան, մասնակցել եմ շատ մրցաշարերի Հայաստանի առաջնություններից սկսած մինչև տարբեր տեսակի միջազգային առաջնություններ, Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններ, ամենալավագույն ձեռքբերումներից մեկը եղել է 2016 թվականին Խորվաթիայում կայացած մինչև 21 տարեկանների աշխարհի գավաթի առաջնությունը, որտեղ զբաղեցրեցի 5-րդ տեղը 2015 թվականին համասարանական Եվրոպայի առաջնությունը, որը կայացավ Չեռնոգորիայում, նվաճել եմ այնտեղ բրոնզե մեդալ։ Մի խոսքով դրանք են ամենահիշարժաններից են ու ամենամեծ նվաճումներից են, որը որ տեղի ունեցել օլիմպիական կարատեի մեջ, այսպես ասած, եւ դրանցից բացի բազմաթիվ միջազգային առաջնություններ, մասշտաբներով իրանց բավական մեծ, որոնց մասնակցել են բազմաթիվ երկրների ուժեղագույն մարզիկներ, հավաքականներ եւ այլ։ Ընդհանուր առմամբ մեդալներից քանակը երևի ճիշտ ասած վերջի անգամ շատ շուտ է տեղի ունեցել, որ հաշվել եմ, բայց կարող եմ ասել մոտավոր 150 եւ անց տարբեր մեծամասնությունը բնականաբար միջազգային առաջնություններում, ոչ թե տեղական օրինակ Հայաստանի առաջնությունում։ Իդես շատ հետաքրքիր է այն հանգամանքը նաեւ որ մարզիկները ունենում են նաև պարտություններ, սակայն այդ պարտությունները ճանապարհի այդ ուղու կարևոր բաղկացուցիչն են, ու այս պարագայում քո կյանքում էլ կարծում եմ եղել են պարտություններ, որոնք հավասարազոր են ամենաբարձր հաղթանակին։ Ճանապարհը ուղիդ ույովի վերագնահատելու եւ այդ ուղում նոր ձեռքբերումներ ունենալու համար, որոնք են եղել դրանք եւ ինչ տեսակի հոգեբանական եւ ֆիզիկական լարվածություն են առաջացրել քեզ մոտ, միգուցե տանելով դեպի ավելի լավ հաղթանակների։ Ճիշտն ասած, իմ սպորտային կարիերայի ընթացքում ավելի շատ ես ունեցել եմ, եթե բաժանեմ տոկոսային հարաբերության, երևի 80% ավելի շատ եղել են պարտություններ, քան
որպես այդպեսին հաղթանակներ, խոսքս վերաբերվում է ավելի շատ պաշտոնական առաջնություններում, որոնք որ վարկանիշային են եղել սպորտային կարատեի մեջ, բայց ինչքան էլ տարօրինակ հնչի, ես միշտ ավելի շատ եմ սիրել, կարող եմ sense ասել, պարտվելը եւ պարտությունները, քան հաղթանակները։ Իհարկե հաղթանակները բոլորին հաճելի են, դրանք քո կատարած աշխատանքների արդյունքներն են, բայց պարտությունները ինձ հետագայում սովորեցրեցին, ես կյանքում կարողանամ լինել հաղթող։ Պարտություններից ժամանակ մեծամասամբ ես եղել եմ, կարելի այսպես ասել, մենակ տարբեր երկրներում, ապրելը Հայաստանում դժվար էր, մի քիչ այնպես ստացվեր, որ ամեն անգամ մարզիչդ, տվյալ դեպքում հայրս, կարողանար գար քեզ հետ տարբեր մրցաշարերի, լիներ այնտեղ կողքիդ, եւ դրա համար ստիպված վերջին ֆինանսի հույսով, այսպես ասած, ես շատ հաճախ եղել է, որ միայնակ եմ ճանապարհորդել ու այն հանգամանքը, որ քո մրցակցի մարզիչի աթոռին նստած է իր մարզիչը ու մրցակիցը օրինակ, չգիտեմ, ռեյտինգով top 5-ի մեջ գտնվող մարզիկ է աշխարհում ու քո մարզիչի աթոռին չկա այդ մարդը, որ քեզ իրականում ամենաշատն է պետք է որ դու գտնվում ես այն տարիքում քո կյանքի, որ ունես իրականում տվյալ մարդու կարիքը ու պարտությունից հետո դու կարողանում ես ճիշտ ձևով վերականգնվել, հետագայում վերադառնալ մարզումների ճիշտ մտածելակերպով, հոգեբանությամբ, դա եղել է իմ ամենագլխավոր հաղթանակը։ Ինձ պետք չի եղել ես, սենց ասեմ, անուղղակի ձևով ասացա, ոնց որ փոխաբերական իմաստով ասած, ինձ պետք չի եղել ես հասնեմ մեծ արդյունքների, բայց բան չհասկանամ իրականում իմ անցած ճանապարհից։ Ես հասել եմ համեմատաբար ավելի քիչ մեդալային արդյունքների իմ կյանքում, բայց սովորել եւ հասկացել եմ ավելի շատ բաներ, որոնք որ ինչպես նշեցի, պետք են եկել իմ կյանքում ու դեռ շարունակում են պետք գալ, որը որ ես այսօր փորձում եմ նաև փոխանցեմ իմ արդեն սաներին։ Մարդու կյանքում սովորաբար երբ տվյալ անձի ծնողները իրենց ոլորտում հաջողած մեծ հեղինակություն վայելող անհատներ են, երիտասարդների սերունդների համար բավական դժվար է լինում։ Քո դեպքում էլ նմանատիպ իրավիճակ կա։ Քո հայրը Վարդան Գևորգյանը կարատեի աշխարհում, մասնավորապես Հայաստանում, մեծ անուն ունի, մեծ վաստակ ունի, հարգված անձնավորություն է, սիրված մարդ է։ Ընդհանրապես ձեր ընտանիքի հանդեպ վերաբերմունքը բավական ուրիշ է, կարող ենք ասել։ Այ որպես զավակի, փաստացի ժառանգորդի, որ այսօր իր արդեն հոր հետ միասին բնականաբար իր հիմնած դպրոցը ունի, այդ ճնշումները տարբեր տարիքային փուլերում եւ այսօր պատասխանատվության զգացողությունը լինել հաջողված եւ լինել անհաջող այն ոլորտում, որտեղ քո ծնողը ունի բավական լուրջ ձեռքբերում։ Դա ինչպիսին է։ Դա մարտահրավեր է։ Ճիշտ ասած, որպես իմ համար որպես կանոն, դեռ ամենաառաջին օրվանից ես երբեք չեմ փորձել համեմատվել ինչ-որ մեկի հետ, ներառյալ նաև իմ հոր Վարդան Գևորգյանի։ Ես ինքս անհատ եմ իմ ճակատագրով, իմ հաջողություններով, իմ անհաջողություններով եւ չեմ փորձում երբեք իմ անցած ճանապարհը, այսպես ասած իմ chapter 1-ը կապել մեկ ուրիշի chapter 10-ի հետ։ Դա իմ կարծիքով սխալ է, ասենց ասեմ, որտեղ ամեն մարդ իր ձևով է հասնում իր ցանկացած եւ երազած հաջողության։ Ես միայն կարող եմ որպես այդպեսին նշել, որ բազմաթիվ առանձնազրույցներում, նաև դարապես եմ որ տարբեր տեղեր հավաքությունների ժամանակ միշտ իմ հայրը այնպես է խոսում իմ մասին, որ ես իր աչքերում եւ իր խոսքերում տեսնում եմ այն հպարտությունը, որ ես երևի ավելին եմ կարծել անել, քան ինքը դեռ մտածում էր, որ ես կկարողանամ անել։ Ավելին քան արդարացրել եմ իր սպասումները որպես հոր, եւ չենք մոռանում, որ ես դեռ հələ սկսում եմ։ Իսկ շրջապատը ինչպես է վերաբերվել քեզ որպես Գևորգյան Վարդանի որդու։ Դրա ազդեցությունը ինչքանով է եղել դրական եւ բացասական առումներով քո հաջողության ձևավորման փուլում։ Ավելի վաղ տարիքում միշտ մարդիկ այդպես են, այսպես ասած, հայավարի տեղը բերել, որպես Վարդանի տղա, Գևորգյանի տղա, Գևորգյան Վարդանի տղա։ Վաղ տարիքում բնականաբար այնպես չի ընկալում այդ ամեն ինչը, ոնց որ կընկալեմ հիմա։ Հիմա եւ արդեն ահագին ժամանակ, իմ կյանքի արդեն 50 տարիքում, ես փորձում եմ այնպես ապրել իմ կյանքը, որ ինձ մարդիկ ճանաչեն որպես Էրիկ ու Էրիկ Գևորգյան, այլ ոչ թե Վարդանի տղա։ Իսկ ինչքանով է հաճելի քեզ Վարդանի տղա լինել այդ դեպքում։ Ինձ համար աննկարագրելի հաճույք է դա որպես ասված եւ հպարտություն է լինել Վարդանի տղա, բայց ինքս իմ հանդեպ ունեցած իմ ոնց որ self հարգանքը եւ սերը իմ համար գերագույնն է այս աշխարհում եւ ես ուզում եմ որ ինձ միշտ ճանաչեն որպես իմ անունով
աշխատում եմ միայն դրա վրա ու արդեն ստացվել է դա իմ մոտ։ Շնորհակալություն անկեղծության համար։ Ժամանակի ընթացքում նախկինում մարտահրավերները որպես մարզիկ էին, այսօր նաև ունենում ես նմանատիպ դեպքեր, ես գոնե ականատեսն եմ դրա, բայց արդեն մարզչական աշխատանքում ես, այլ դրա տարբերությունը։ Կան մարդիկ, ովքեր սիրել են միշտ լինել միայն մարզիկ ու երբևէ չեն մտածել, որ զբաղվեն օրերից մի օր մարզչական գործունեությամբ, միայն կարատեի մասին չի խոսքը առհասարակ սպորտի։ Մարդիկ էլ կան հակառակը, երբեք չեն օրինակ եղել պրոֆեսիոնալ մարզիկ, բայց տարիների ընթացքում լինելով, սովորելով տվյալ սպորտաձևը դարձել են ֆանտաստիկ մարզիչ իրականում։ Իմ մոտ երկուսն էլ այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ հավասարաչափ բալանսավորված ոնց որ մոտեցման վրա են իմ կողմից, այսինքն ես հավասարաչափ էներգիա եմ տալիս երկուսին, թե որպես մարզիչ, թե որպես մարզիկ, որտեղ իմ մարզական կարիերան ամեն դեպքում դեռ ավարտված չի, շարունակական ամեն դեպքում լինելու է, դեռ շարունակվում է, կապված մարզիչ լինելու հասկացողության հետ, իրականում շատ դժվար է լինել այնպիսի մարդ, որը որ կարող է օրինակ ծառայել այսօր զարգացման տարիքում գտնվող հասունացման զարգացման տարիքում գտնվող երեխայի համար, որ նայեն եւ փորձեն նմանվել, ոչ թե կրկնօրինակեն, հա, կարող է այս տարիքում կրկնօրինակեն, հետագայում մինչեւ իրանք ամեն մեկը իրենցը գտնեն, բայց փորձեն վերցնեն այն ամենակարևոր դրական բաները, որը որ այս պահին պետք է գալու իրենց համար իրենց սպորտի մեջ, հետագայում իրենց արդեն կյանքի մեջ մարդկային արժեքների մասին է խոսքը դուրս մարզչական, ասենք, հարված սովորացնելուց այդպես բաներից դուրս ես դա նկատի ունեի, եւ որտեղ այսօր մարզիչ կա, ես ուզում եմ ասել, որ լավ հարված է կարողանում սովորացնել իրականում իր մարզիկներին, բայց չի կարողանում տա այն սպորտային դաստիարակությունը իր աշակերտներին, որը որ հետագայում է պետք գալու ավելի շատ իր աշակերտներին իրենց հետագա կյանքի ընթացքում։ Ունես ձեռքբերումներ, որոնց մասին կոսես խոսալ որպես մարզիչ։ Իհարկե 2021 թվականից սկսած արդեն Լոս Անջելեսում, ինչպես գիտես, հիմնել ենք Gevorkyan Martial Arts Academy-ն, Gevorkyan Մարտարվեստի ակադեմիան, հայրիկիս հետ, Վարդանի Gevorkyan, 4.5 տարվա արդեն գործունեության ընթացքում ունեցել ենք ավելին քան 150 աշակերտներ եւ բազմաթիվ ձեռքբերումներ։ Կնշեմ Ամերիկայի ազգային առաջնություններում մեր գրանցած արդյունքները ավելի շատ, որի անբաժան մասը կազմում են նաև քո երկու աղջիկները։ Ես մինչև այս չէի ասել, սիրելի հետևորդն էլ, իմ զուրկ դուստրերն էլ պարապում են եւ մարզվում են Էրիկ Գևորքյան եւ Վարդան Գևորքյանների հիմնադրած Gevorkyan Martial Art Ակադեմիայում արդեն մոտ 4 տարի եւ ավել։ Այո, ես կիսում եմ այն բոլոր ձեռքբերումների բերկրանքը, որ իրենք ունենում են իրենց ակադեմիայի ներսում, միասին ճամփորդելով, միասին վերապրելով այն բոլոր զգացողությունները, ինչ որ հատուկ է այս պարագայում արդեն ինձ որպես ծնողի։ Շնորհակալություն քեզ եւս մեկ անգամ նմանատիպ պահեր պարգևելու համար, որտեղ քո մասնակցությունը ու ներդրումը այդ ամեն ինչում շատ մեծ է, կարելի ասել։ Մեր ընտանիքի նեղ անդամներից հետո դու այն անհատներից մեկն ես, ով բավական շատ ժամանակ ջանք ու եռանդ է դնում է երեխաների դաստիարակության գործում։ Շնորհակալություն, շատ զգացված եմ Այկ ջան, շնորհակալություն նաև ձեզ աննկարագրելի ծնող լինելու համար ձեր երեխաների համար։ Եվ հատկանշական է կուզենամ առանձնացնել Լուսեն Մարկոսյանի վերջերս գրանցած արդյունքը։ Լուսենը վերջերս հուլիսի 9-ից 13-ը Տեքսասի Ֆորտ Վորթ քաղաքում տեղի ունեցած Ամերիկայի կարատեի ազգային առաջնությունում Լուսենը նվաճեց ոսկե մեդալ եւ ընդգրկվեց Ամերիկայի կարատեի ազգային հավաքական թիմի կազմ եւ արդեն օգոստոսի վերջում մեկնելու է Պարագվայ մասնակցելու պանամերիկյան առաջնությանը պատանիների եւ երիտասարդների, որը որ կարող եմ այսպես ասել աննկարագրելի ձեռքբերում է այսքան կարճ ժամանակահատվածում, ընդամենը 3 տարի մարզվելով 4 տարի ընդհանուր առմամբ, բայց 3 տարի մրցումային ֆորմատով մարզվելու արդյունքում Լուսենը այսօր կարողացավ գրանցել այդ արդյունքը եւ սա դեռ սկիզբն է, մենք շարժվում ենք առաջ, հաջորդ քայլը մեր պանամերիկյան առաջնությունն է եւ արդեն ամեն ինչ անում ենք, որ նա նմանատիպ արդեն հաջողություն գրանցի արդեն պանամերիկյան մրցահարթակում, մինչեւ արդեն հետագայում տարիքի հետ արդեն երբ որ 14 տարեկան լրացավ, արդեն կարող է նաև ներկայացնել Ամերիկայի Միացյալ Նահանգները աշխարհի առաջնություններում նաև։
Շատ լավ, բայց Լուսինը միակ երիտասարդը չէր, միակ երեխան չէր, որ հաջողություններ ունեցավ եւ նվաճեց ոսկե մեդալ եւ նմանատիպ ձեռքբերումներ ձեր դպրոցը, ձեր ակադեմիան ունեցել է նախորդ տարիների ընթացքում, դա էլ խնդրում եմ ներկայացնել։ Միանշանակ ունեցել է, ես առանձնացրեցի Լուսենի հաջողությունը միայն այն պատճառով, որ առաջին անգամ է որ ունենում ենք մարդ, որ գրանցելով տվյալ արդյունքը ընդգրկում է Ամերիկայի ազգային հավաքական։ Իհարկե նրանից նրա հաջողությունից զատ ունեցել ենք նաև ուրիշ մարզիկներ։ Ամերիկայի ազգային առաջնության հաղթածներից կարող եմ առանձնացնել Ինգային Համբարձումյան, Կոմյուս աղջկան, Անաբելին Մարկոսյան, Տամերլանին մեր, Ալեքսին Աբովյան եւ Վարդիկին Մալխասյան, պարտավորեցնող է հիշել բոլորի։ Միանշանակ պարտավորեցնող է, հետո ոնց որ զանգեր տեղի չունեն անելի խիմեր, տղուն չասեցի իր բանսեց, նույն դա իհարկե բնականաբար հումորով։ Բոլոր մեր մարզիկներին ամենակարգապահ, որ դիսցիպլինայով լեցուն մեր մարզիկներից Նարեկ Աբրահամյան, որը որ շատ հիանալի արդյունքներ է ունենալու, ես վստահ եմ, մենակ իր մոտեցման հետ կապված, լրջության հետ կապված հետագայում ինքը գրանցելու է շատ մեծ արդյունքներ, եւ մնացած մեր բոլոր երեխաները առասարակ Արտուրը մեր Սնխչյան, ու մոռացա հարգելի ծնողներ, հազարակապ գիտեմ նայելու եք, ներողություն եմ խնդրում բոլոր մեր երեխաներին առասարակ, բոլոր մեր հրաշք երեխաներին, ովքեր մարզվում են մեր ակադեմիայում եւ ովքեր մեր ակադեմիայի մրցումային թիմի անդամ են։ Հիմա կուզենայի նաև համեմատական տանեինք արդեն որպես սպորտսմենի եւ մասնագիտական աշխատանքից դեպի գործարար աշխատանք տարբերության եւ անցումային խնդիրների վերաբերյալ։ Մի փոքր զրուցենք, ինչքանով է ստացվում, երբ որ դու լինելով անհատապես քո կարիերայով տարված անձնավորություն, քո մասնագիտական աշխատանքը կատարող անձնավորություն, այդ ամեն ինչը փորձում ես համադրել արդեն գործարար գործնեության հետ, բիզնեսի հետ։ Ինչքանով է այս պարագայում սպորտային դպրոց պահելու, ակադեմիա պահելու պարագայում դա ստացվում եւ ոնց պետք է անել, որ դա ոչ միայն ստացվի, այլ հաջողությամբ պսակվի։ Շատ լավ հարց ես տալիս Հայկ ջան, բայց նաեւ շատ դժվար ինձ համար պատասխանելու։ Ինչի համար դժվար, որովհետեւ իմ աշխատանքի մեջ ես գործ ունեմ կարելի ասել 3 տարբեր մարդկանց հետ։ Առաջինը դա երեխան է, ում հետ որ ես որ աշխատում եմ, երեխայի մայրը եւ երեխայի հայրը։ Ինչ եմ առանձնացնում, չեմ ասում երեխայի ծնողները, որովհետեւ 90% եւ ավել դեպքերում միշտ առանձին ես, այսպես ասած, դիլ լինում մարդկանց հետ, որոշումներ լինում։ Այո, որոշումներ, հայրը պայտակ ուրիշ ձև է մտածում, մայրը ուրիշ ձև է մտածում եւ համադրել, բալանսավորել այդ ամեն ինչը իրականում շատ դժվար է։ Օրինակ կան երեխաներ, որ շատ են ուզում մարզվել եւ սովորել եւ հասնել հաջողության, բայց նույն ձևի մոտեցում չունեն իրենց ծնողները կապած տվյալ սպորտաձևի հետ, որը որ ես այսպես ասած չեմ դատապարտում, չեմ քննարկում, դա իրանց որոշումն է։ Ես ինքս օրինակ հետագայում արդեն երեխաներին, որ տանում ինչ-որ մի սպորտաձևի, ես եթե մի բան սկսում եմ, անպայման պետք է հասցնեմ ամենալավ կետի վրա տրամաբանական ավարտին եւ մոտեցումս միայն պետք է լինի պրոֆեսիոնալ։ Ինչի համար եմ այս ամեն ինչի մասին խոսում, որովհետեւ իրականում դժվար է այս աշխատանքի մեջ էմոցիոնալ եւ գործնական հասկացողությունները բալանսավորել։ Ինչի համար, որովհետեւ դու երեխայի ծնողի աչքերում տեսնում ես մի ուրիշ հայացք, երեխայի աչքերում տեսնում ես մի ուրիշ հայացք, ու ինքդ քեզ հարց ես տալիս։ Դու ամեն դեպքում անում ես այն ինչ որ պետք է անես, բայց դու դեպքեր են լինում, որ ցանկանում ես ավելի շատ անել, ավելի շատ տալ, բայց հետո հիշում ես, որտես օրինակ չկա կրակը աչքերում տվյալ երեխայի կամ տվյալ ծնողի, եւ այդտեղ հակասությունները խառնվում են իրականում իրար։ Մի խոսքով, ընդհանուր sense պատասխանած շատ դժվար է բալանսավորելը, շատ դժվար է, բայց ես փորձում եմ հիմա կարողանամ այդ արվեստին նաև տիրապետել, փորձում եմ հաճախակի զրույցներ ունենալ տարբեր ծնողների հետ, օրինակ հասկանալ իրանց մտքերը, իրանց տեսլականը, իրանք ինչ են ուզում, ոնց են պատկերացնում իրանց երեխայի համար, ու փորձում եմ միշտ բացատրել ծնողներին այնպես, որ սա կարատե չի, որպես այդպես ասենք daycare-ի պես, որ բերել եք մի 1 ժամ 30 րոպեով կամ 2 ժամով ձեր երեխաներին այդ մտքով մի բերեք, փորձում ինչքան հնարավոր է դա ոնց որ սերմանել մարդկանց մեջ, որ բերեն լուրջ թող բերեն, որտեղ մենք լուրջ գործունեություն ենք այնտեղ ծավալում, մենք պրոֆեսիոնալ գործունեություն ենք այնտեղ ծավալում, ու ցանկացած երեխա լուրջ մոտեցման շնորհիվ մեր ակադեմիայում միայն կարող է հասնել հաջողության։
Մեկը մի տարում, մեկը 3 տարում, մեկը 2 ամսում, դա կապված երեխայի ու կապված նաև ծնողի պրոֆեսիոնալիզմի լեվելի հետ, բայց ես կարող եմ ասել, որ եթե պահվում են այդ ամեն ինչը, միանշանակ հաջողությունը անխուսափելի է։ Եթե դեմ չես մի օրինակ բերեմ, միշտ ես իմ զրույցներում բերում եմ այս օրինակը կապված եռանկյունու հետ, ու միշտ մեկնաբանում եմ այնպես, որ ունենք եռանկյունու գագաթում գտնվում է երեխան, ցախ կողմում գտնվում են երեխայի ծնողները, աղջ կողմում գտնվում են մարզիչը կամ մարզիչները։ Ցանկացած եռանկյունու ոնց որ անկյունի մի կետի թերանալու խափման հետ կապված ընդհանուր կոնստրուկցիան պատկերը կկորի։ Կարող է եռանկյունը օրինակ դառնա, չգիտեմ, ասենք մի հատ ուրիշ ոչ երկրաչափական պատկեր կամ ասենք ընդհանրապես վերանա, կորցնի իր ուժը։ Եղել են դեպքեր, որ եռանկյունու 2.5 անգամ ոնց որ պահելուց ծնողը պայտակ թերացել է կամ երեխան պայտակ թերացել, մի խոսքով ունեցել ենք ֆանտաստիկ ռեզուլտատ։ Ու ես միշտ ասում եմ, ասենք պատկերացրեք, որ 3-ով հավասարաչափ երեխան կլամբած իր գործի մեջ, ծնողը դիսցիպլինայով, մարզիչը դիսցիպլինայով, եկեք երեքին է կոչեմ դիսցիպլինայով, որի մեջ ներառվում է ամեն տեսակի մոտեցում, ինչը որ կնպաստի գործի գերարդյունավետ լինելուն։ Որ երեքն է պահեն, ուղղակի մենք կլինենք անկասելի, ասենց ասեմ։ Եթե հաղթում ենք 1.5 րոպեվա մեջ, մեր մրցակիցներին սկսենք հաղթել արդեն 25 վայրկյանվա ընթացքում։ Լավ, այդ ամենը ընդհանրապես քո այստեղ պարագայում պատասխանատու անձնավորության, որպես ակադեմիայի հիմնադրի եւ մարշչի մոտեցումներ ծնողին եւ երեխային, բայց գործարար մոտեցումը մի փոքր տարբերվում է, որովհետեւ այսպես ընդհանուր պատկերին նայելով այս ամենի դա պետքա հիմնված լինի ռազմավարության վրա, զարգացման տարբեր պլանների վրա, այն լուծումների վրա, որը դու կիրառում ես քո դպրոցը զարգացնելու, քո ակադեմիան մեծացնելու համար։ Այդ դրանք որոնք են այն լուծումները, որ դու ունես արդեն որպես գործարար անհատ եւ ոչ որպես մարզիչ կամ մարզիկ հաջողություն ձևավորելու եւ հաջողության հասնելու համար։ Դու ինքդ նշում ես, որ այն դիսցիպլինան, այն վարքագիծը, որ դու ունեցել ես տարիներ ընթացքում, դա ուղղակիորեն նպաստել է քո տեսակի կայացմանը եւ հաջողությունների ձևավորմանը։ Եվս մեկ մարտահրավեր ունես կյանքում, անել մի բան այնպես, որ պսակվի հաջողությամբ։ Այս դեպքում արդեն ակադեմիան որպես բիզնես իր ցանկալի արդյունքին հասցնելն է։ Դա ո՞նց ես տեսնում։ Այն ինչը որ կախված է բիզնեսը զարգացնելու հետ կապված, սոցիալական հարթակներում եւ այլ, միշտ բնականաբար պահվում է իմ եւ իմ թիմի համատեղ աշխատանքի արդյունքում, որպես ինչքան հնարավոր է այն ինչով որոնք մենք զբաղվում ենք, ճիշտ ձևի մատուցվի նաեւ սոցիալական հարթակներում, որ մարդիկ նայելով մեզ, օրինակ Instagram-ում, Facebook-ում, չգիտեմ, YouTube-ում ընդունվող ցանկացողները, նոր ընդունվել ցանկացողները իրականում իմանան իրանք ուր են բերում։ Դա սոցիալական ոնց որ social media-ի հետ կապված, ինչն է նպաստում մեր բիզնեսի զարգացմանը նաև, ինչպես նշեցի, մեր պրոֆեսիոնալ չափից շատ պրոֆեսիոնալ մոտեցումը, օրինակ ինչ եմ շեշտում սա, որտեվ բազմաթիվ դեպքեր լինում են, մարդիկ զանգարում են մեզ, որ լսել ենք ձեր մասին, ձեր մոտեցման մասին, մեզ պետքա խստություն իրականում մեր երեխայի հետ կապված ու լսել ենք, որ դուք այն հաստատությունն եք, որը որ ոնց որ պետքա ճիշտ ձևի կիրառում եք դա եւ ցանկանում են իրանց երեխային բերել մեր մոտ ընդունել պարապմունքների, մարզումների, ցանկացած բան, ինչը որ կապված է իմ բիզնեսի զարգացման հետ, ես անում եմ եւ ավելի ինքան անում եմ, դա կլինի social media հարթակներում, թե ուղղակի կլինի, ասենք, երեխաների հետ այնպես կարողանալ աշխատել, որ երեխաները իրանցով էլ ողջավորված, օրինակ, այստեղ այնտեղ արտահայտվեն, որ գիտես ինչ, ես մարզում եմ այս տեղը, դու իմ ընկերն ես, ուզում եմ որ դու էլ գաս, թե նույն աշխատանքը նաեւ ծնողների հետ կապված, որ ծնողներն էլ խոսեն նաեւ մեր մասին, եւ դրա արդյունքը ես ուղղակի տեսնում եմ, երբ որ ինձ զանգահարում են շատ հաճախ եւ ասում են, այս ինչ մարդը պարապում է ձեզ մոտ, իր մամայի հետ ենք զրուցում կամ պապայի հետ ենք զրուցում, շատ հիացած են ձեր աշխատանքով եւ խորհուրդ են տվել մեզ, որ գաք մի խոսքով ցանկացած տեսակի աշխատանք, սկսած երեխայից, ծնողներով, արդեն ռեկլամների հետ կապված social media հարթակներում եւ առհասարակ, ասենք, տարբեր տեսակի այսպես ասած աշկ ծակող content նկարելով նաեւ social media հետ կապված, որ այսօր մեր Instagram-ում արկա է, իրոք աշկ ծակող, որ մեկ-մեկ ես եմ պարապ լիդերու ժամանակ կարող եմ մտնեմ եւ
թերթեմ, ոչ թե որ իմ ստեղծած է, իրականում դա հետաքրքիր է, որտեղ մեր երեխաներն են հետաքրքիր ամեն ինչ անում, մատուցում, հա, թեկուզ ասենք վիդեոյի համար։ Վերջի հրապարակումը իրականում լճի ափին տեղի ունեցող մարզումների շատ հետաքրքիր էր։ Շնորհակալություն շատ, ես միշտ փորձում եմ այնպես անել, որ չսահմանափակվենք նաև ոնց որ մեր դոջոյի մարզումներով։ Դոջոն դա ճապոներից թարգմանաբար նշանակում է մեր մարզը դալիճը, այսպես ասած, եւ տարբեր տեղեր մարզումները հասկացնելով եւ այսօր դա ուղիղ նպաստում է բիզնեսի զարգացմանը նաեւ, որովհետեւ ցանկացած տեսակի մարդ, երբ որ մտնում է տեսնում եմ մենք իրականում ինչեր ենք անում, մի օր օրինակ ծովի ափին ենք մարզվում, մի օր սարերի լճերի ափին, մի օր դալիճում ենք, մի օր չգիտեմ, ստեղ ենք, ոնց որ ցանկացած տեսակի այդպիսի բազմազանություն բերում է նաև անդրադառնում է նաև հաճախորդների շատացման համար եւ արդյունքը արդեն շատ նկատելի է եւ արկա է այնքանով որ ես արդեն սկսել եմ այսպես ասած նոր տեղի որոնումներով զբաղվել ավելի մեծ դպրոց որ հետագայում տեղափոխվենք արդեն ավելի մեծ մարզադալիճ որ կարողանան միաժամանակ ավելի շատ երեխաներ մարզվել քան որ մարզվում են հիմա որտեղ հիմա իրականում բաժանել ենք նաև մեր խմբերը մի քանի մասի, որպեսզի կարողանանք հասցնել բոլորի հետ հավասարաչափ աշխատել եւ բոլորին տալ այն էներգիան, ինչը որ իրականում նրանք պետք է ստանան մեր ակադեմիայում։ Քանի որ մեր այս եթերին կամ այս զրույցին հետևելու են նաև ձեր մարզիկները, ձեր աշակերտները, ինչ կուզենայիք ասել իրենց այն ուղերձը, որ մշտապես բնականաբար նրանք լսում են դալիճում, միգուցե մի փոքր այլ կերպ կամ միգուցե մի նոր բան, որ կուզենայիք հենց այս եթերից ասել իրենց։ Ես դիմելով տեսախցիկին ասում եմ ձեզ իմ հարգելի եւ սիրելի երեխաներ, որ ես սեզանով իրականում շատ հպարտանում եմ, ձեզ շատ սիրում եմ, այնպիսի աշխատանք ինչ որ դուք եք կարողանում անել, ձեր մարզումների մասին է խոսքը դալիճում, բանվորի պես պարապելով այսպես ասած հաջողության ծառավով պարապելու համար դա ուղղակի գնահատելի է ես որպես մարզիչ գնահատում եմ ուրախանում եմ մեկ անգամ որ փշակաղում եմ որ տեսնում իրանք որտեղ տեսնելով իրանք ես հիշում եմ ինձ ես իրականում ոնց է երբ որ ես էի այդ տարիքային խմբում գտնվում սենց ասեմ ուզում եմ որ իմանաք որ երբեք չդադարեք աճել այս կյանքում, դա կլինի ձեր կարատեում, թե առհասարակ կյանքում որևէ ոլորտում, ուզում եմ որ միշտ շարժվեք առաջ, ուզում եմ որ կարողանաք միշտ ունակ լինել, սիրել ցանկացած տեսակի նեգատիվ, որոնց մեջ նաև մտնում են այս պահին ձեր օրինակ սպորտային պարտությունները, որովհետև դրանք են լինելու այն վտակները այսպես ասած, որոնք որ ձեզ ուղերձելու են հետագայում դառնալու են գետերը դառնալու են ավելի մեծ ջրային կուտակումներ, մինչև կարողանանք հասնել օվկիանոսային լեվելի, այսինքն դառնանք անծայրածիր եւ լինենք չափազանց հաջողակ։ Պահեք դիսցիպլինան, դուք բոլորդ իմ մարզիկների մասին է խոսքը, ունեք այն, ինչը որ շատ մարդիկ իրականում կերազեն դրա մասին, ունենալով ամենակարևորը լավ ծնողներ, ովքեր որ ձեր համար ետաբեմում են գտնվում ճակատամարտերի մեջ, այսպես ասած, ովքեր որ ձեզ ոգևորում են, ձեր համար ամեն ինչ անում են, ձեր սենսեյները, ձեր մարզիչները, որոնք նույնպես ձեր համար ամեն ինչ անում են, դա ուղղակի այսպես ասած այն ամեն ինչն է, մինիմումից մաքսիմում, ինչը որ ձեզ պետք է աննկարագրելի հաջողություններ գրանցելու համար։ Շարժվեք առաջ, ես ձեզ հետ եմ, Էրիկը ձեզ հետ է, միշտ շնորհակալություն Էրիկ, շնորհակալություն եւս մեկ անգամ իմ հրավերը ընդունելու համար, այս հետաքրքիր եւ անկեղծ զրույցի համար։ Հուսամ սա առաջինն էր, բայց վերջինը չէ, դեռ մենք առիթ կունենանք եւս մի քանի անգամ եւ առաջիկայում բազմաթիվ անգամներ զրուցելու ինչպես քո որպես մարզիկի եւ որպես մարզիչ գործնեության վերաբերյալ, այնպես էլ նաեւ այն բոլոր ձեռքբերումների, որ սպասում են մեզ բոլորիս ապագայում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Ակջան հրավերքի համար եւ ցանկանում եմ բազմաթիվ անխափան եթերներ ձեր ոդքասթի շրջանակներում։ Այս ամենը փաստացիորեն ելակետ տեղեկատվական գործակալության շրջանակներում արդեն Միացյալ Նահանգներում նաեւ։